Իրանի համառության շնորհիվ ու թելադրանքով բանակցային գործընթացը Ստամբուլից տեղափոխվեց Օման, մայրաքաղաք Մասկատ։ Իրանական դիվանագիտությունն այդպիսին 12-օրյա պատերազմից առաջ անարդյունավետ բանակցությունները Օմանում էին տեղի ունենում։ Հիմա Իրանի արտաքին գերատեսչությունը Աբբաս Արաղչիի գլխավորությամբ ԱՄՆ-ին առաջարկել է բանակցային գործընթացը շարունակել այն կետից, որտեղ կանգ էին առել։ Երբ դու գնում ես Օմանում ես բանակցում, դա անցալում է որպես անցյալ տարվա բանակցությունների շարունակություն։ Այդ դրա համար ինքը տարավ Օման եւ ասաց, որ մենք շարունակում ենք այն բանակցային գործընթացը, որը դու խախտել ես։ Հիմա իմ պայմանով ենք շարունակում։ ԱՄՆ պատվիրակությունը գլխավորում է Թրամփի հատուկ բանագնաց Սթիվեն Ուիթքոֆը։ Բանակցությունների առանցքում Իրանի միջուկային ծրագիրն է։ Պարտավորությունները պետք է կատարվեն, հավասար իրավունքները, փոխադարձ հարգանքը եւ փոխադարձ շահերը հեռետարաբանություն չեն, այլ անհրաժեշտություն եւ երկարատև համաձայնագրի հիմք։ ԱՄՆ-Իրան բանակցային գործընթացի ֆոնին ավելի է իրավիճակը լարվում Մերձավոր Արևելքում տարածաշրջանում։ ԱՄՆ-ն պաշտոնական հայտարարություններ է տարածում, զգուշացնելով իր երկրի քաղաքացիներին լքել Իրանը Հայաստանի եւ Թուրքիայի հետ սահմանով։ Օրեր առաջ էլ ամերիկյան զինուժը հետախուզական անօդաչու թռչող սարք էր խոցել ամերիկյան նավատորմերին դիտարկող։ Իրանի միջուկային օբյեկտներին անցած տարի ամերիկյան զինուժի հասցրած ավերիչ հարվածներից հետո Թեհրանը կրկին փորձում է շարունակել իր միջուկային ծրագիրը։ Նրանք մտադիր էին միջուկային նոր օբյեկտ կառուցել երկրի այլ հատվածում, եւ մենք իմացանք դրա մասին։ Ես ասացի, եթե անեք դա, մենք շատ վատ բաներ կանենք ձեզ հետ։ Մի կողմից բանակցություններ, մյուս կողմից ուժերի ցուցադրություն։ Որքան էլ ԱՄՆ-ն իր նավատորմերը, արմադաները մոտեցնում է Իրանին, այնքան ավելանում են Իրանին աջակցություն ցուցաբերող երկրներ, այդ թվում Ռուսաստանը, Չինաստանը։ Տաշտյակ ինքնաթիռներ են ժամանել, ռազմական ինքնաթիռներ, բեռնատար ինքնաթիռներ, ասենք հակա օդային պաշտպանության սարքավորում, որը 350 կիլոմետր վրա տեսնում է արդեն թռչող օբյեկտը եւ կարող է դրան խոցել։ Մի քանի օրից Հայաստան կայցելի ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսը։ Թրիփ նախագիծն է լինելու հայկական կողմի հետ քննարկման առանցքում, ինչին իրանական կողմը կասկածելի վերաբերմունք է ցուցաբերում։ Իրանական կողմը լավ է հասկանում, որ այդ նախագծում շահագրգռվածություն ունեցող Արևմուտքը ցանկանում է իսլամական երկրին կտրել հյուսիսային հարևաններից, մեկուսացնել աշխարհի հետ շփումներից։ Մի ամիս առաջ մոտավորապես կամ մի 3 շաբաթ առաջ որ Թեհրանում կարծում եմ, որ Հայաստանը վերածում է հակաիրանական պլազդարմի կամ կենտրոնի։ Թրիփը հակաիրանական նախագիծ է, որ իրականություն է դառնում։ Իրանում ստեղծված լարված իրավիճակը ԱՄՆ-ի կողմից հնարավոր ռազմական գործողությունները ծանր կանդրադառնան Իրանի հյուսիսային հարևան Հայաստանի վրա։ Իրանում ներքին խժդժությունների անկարգությունների արդյունքում կապը Հայաստանի հետ հատկապես տնտեսական առումով պարալիզվել էր։ Իրանական տարբեր տեսակի ապրանքների ներմուծումը Հայաստանը արգելվեց։ Դրանց դեֆիցիտի արդյունքում մի շարք ապրանքատեսակների մոտ գնի բարձրացում արձանագրվեց։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։